պատմականորեն, այո, մենք առաջին քրիստոնյա պետությունն ենք։ Շատ կարևոր է, որպեսզի մենք քրիստոնեությունը վերահաշտակենք պետական կրոնը։ Ամեն։ Եվ կլինենք այն պետությունը, որը կլինի պետականորեն քրիստոնյա պետություն։ Եվ ինձ համար զարմանալի է անգամ, որ մենք պետական կրոն չունենք։ Բոլոր հանգամանքները տանում են նրան, որ մենք պետք է ունենք պետական կրոն։ Պատմական բոլոր փաստերով, եթե դնենք թվենք այն հանգամանքները եւ այն հիմնավորումները, թե պետք է ունենանք եւ թե չպետք է ունենանք, բնականաբար պետք է ունենանք, որովհետեւ դա անձամբ Քրիստոսի կամքն է եղել, որ Հայոց ազգը առաջին քրիստոնյա պետությունն է։ Ես շուտով դա կհիմնավորեմ եւ ըստ ազգացան Եղուսի։